անհրաժեշտական բան մի արեք։ Դա մի տվեք։ Եվ այսօր Հիսուսի ծնունդն է, եկեք։ Արա մի արեք, էսի մեղք եք բերում ձեր ընտանիքների վրա, ո՞նց է ոչինչ։ Քահանային չեք կարող։ Հարգելի, սա լսեք, Մայր Աթորի Սա Աստծո տունն է, եղբայր։ Եվ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ներս մտնելու, առավել Ուրեմն ևս ձեզ խնդրում ենք, ձեզ խնդրում ենք, ժողովուրդ ջան, ճանապարհ տալ, քահանան մտնի եկեղեցի ծեսը կատարելու համար։ Ո՞վ է, ո՞վ է, Սա Մայր Աթորի Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու տարածքն է։ Ինչ է, դուք ո՞վ եք, ասեք ներկայանում։ Ես Արա Զորաբյան։ Ես ձեր Ուրեմն Ես է Վրեժ Խաչիկյան եմ, Լսեք, լսեք, հարգելիս, լսեք։ Ուրեմն, խնդրում խոչընդոտեք, որպեսզի մենք մտնենք եկեղեցի։ Չենք մտնելու։ Դե ձեր անունը ասեք, իմանանք ով է մեզ արգելում։ Չեմ ասում, ինչ ես ուզում։ Հանգիստ, բարի, մի ագրեսիվ մի խոսեք, հանգիստ խոսեք։ Ձեր հետ նայեք, հարգանքով դուք այս ամեն ինչը գիտակցում եք, ինչ եք ասում։ Գիտակցում եք։ Հա։ Դե ձեր անունը ազգանունը ասեք, Մի որպեսզի բան մենք էլ ասեմ, իմանանք։ էլի, որ մենք ուզում ենք մտնենք եկեղեցի։ Ձեր անունը չեք պատասխանում։ Ձեր կներեք անունը։ Ոստիկանության Փոքր Դավիթ Մարկոսյան։ Մարկոսյան։ Այո, Իսկ ձեր պաշտոնը կասեք, պարոն։ Ոստիկանապետ տարածքը։ Թալինի, թե Այո, տարածքը։ Թալինի։ Հիմա պարոն փոխոստիկանապետ, հիմա մենք ուզում ենք մտնենք եկեղեցի։ Այդ հարցը ինձ Բա ում տամ։ Չէ, ում տամ, ասեք։ Չէ, ում տամ։ Ոստիկան եք, դուք պարտավոր եք մտնել։ Դուք պարտավոր եք ապահովել ու նախականխել հանցագործությունը։ Ծեսի կատարումը խոչընդոտելը հարգելիս հանցագործություն է։ Գիտեք։ Հանցագործությունը տվեք պատշաճ հաղորդեք։ Եթե կա Ուրեմն ես դիմել եմ ոստիկանությանը, որ պատշաճ ապահովեն։ Ես ասում եմ, Ինչի՞ չեք ապահովում։ Ապստև Ինչ եք հասարակական անգործություն կարգը ապահովում։ Ես պաշտոնապես Իսկ դիմել եթե եմ, տենում ես խախտում Ես էլ դուքով եմ խոսում, հանցագործություն, հարգելի, դուքով եմ հարգելի, ես էլ եմ դուքով խոսում։ Եթե կա խախտում, դիմեք պատշաճ հաղորդում ներկայացնել։ Այսինքն, Այսինքն ես ասում ես դիմել եմ պատշաճ ապահովեք, մենք մտնում ենք եկեղեցի։ Ոստիկանները պարտավոր եք պատշաճ ապահովել, ինչի՞ չեք ապահովում։ Ձեր աչքի առջև ինձ հիմա հանցագործն է տեղի ունենում։ Ոստիկանության պետին եմ դիմել։ Գրավոր դիմել եմ, այսօր նամակն է, էս էլ իմ լիազորագիրը։ Էս իմ լիազորագիրը, հարգելի։ Էս էլ իմ պաշտոնական։ Այսինքն փողոցում որ հանցագործությունն է տեղի ունենում, դուք ստեր եք սենց ստիպում, հա։ Դուք գալիս եք, սենց նայում եք, Հա, ինչ չէ, չէ, տունը արգելում եք, որ մենք մտնենք։ Վրեժ ջան, մի րոպե տես, էլի, Հանցագործությունն է տեղի ունենում, դուք թուղթ եք կարդում, ինչ թուղթ եք Տատո կարդա, ոչինչ։ Էսի, հա։ Մի վայրկյան, սպասեք, հարգելի, սպասեք։ Չէ, չէ, Օր է, սպասեք։ ծնունդ է։ Խնդրում եմ, Վրեժ, Վրեժ, մի վայրկյան, խնդրում եմ, երրորդ նշում։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, մենք դիմել ենք ոստիկանության պետին, պաշտոնական դրության, ներկայացրել ենք սեփականության վկայականը, լիազորագիրը։ Մի քիչ մենք էլ մշտական կնայեք, ասում մի քիչ միշտ ազատ։ Ուրեմն ասեք ասեմ, ծեսի կատարմանը խոչընդոտելը դա հանցագործություն է, Քրեական օրենսգրքի 209 հոդվածով նախատեսված։ Ոստիկանությունը պարտավոր է կանխի հանցագործությունը։ Ուրեմն հենց հիմա մենք եկել ենք, քահանան, հոգևոր հովիվը, ուզում ենք մտնենք ծեսը կատարենք, ծեսի կատարումը խոչընդոտում է։ Եվ ոստիկանությունը, որին պաշտոնապես գրել եմ, փաստերը ներկայացրել եմ, հիմա էլ դուք ներկա եք այստեղ, ձեր ներկայությամբ, ձեր աչքի առաջ հանցագործություն է կատարվում։ Չէ, չէ, դուք չես, այստեղ ենք խոսում։ Ինչի՞ դուք։ Հասկացա։ Չէ, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան։ Հիմա ներկայացա, ձեր գործընկերը Ուզում եմ ասեմ հիմա ներկայացեմ։ Ա, ներկայացեմ, դուք էլ այստեղ եք, հենց հիմա տեղի ունենում հանցագործություն, ինչի՞ չեք պաշտպանում։ Մենք ներկայացենք, մենք քննարկենք, ձեզ պատասխանենք։ Այսինքն ինչ պատասխան։ Հիմա եթե լսեք, մեկը մեկին ուզենա սպանի, դու ասեք դիում գրեք, եթե ուզում ես սպանել, ակնհայտ է դա։ Ակնհայտ է, հիմա ակնհայտ է, հարգելի։ Մենք է ասում ենք, Հարգելիս, ակնհայտ է, պաշտպանեք, ուրեմն նույն հաջողությամբ Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու իրավունքները։ Ինչ եք, ինչ եք անում։ Քաղաքացիներն եկել ծիսակատարության մասնակցելու համար։ Հիմա ծիսակատարությունը խանգարում են։ Չէ, խանգարում, մեր քահանան կկատարի։ Դե ուրեմն թողեք մտնենք, եթե չեք խանգարում։ Մի րոպե, մի րոպե, մենք մեր ծիսակատարությունը կատարենք, հետո դուք ձեր կատարեք, հետո կհասկանանք ես Աստվածում ներկայացեմ, ծիսակատարությունը կատարում։ Ես ով է։ Բնակիչ եմ։ Պապս տեղ է ծնվել, հեչ կարևոր է։ Կարևոր է։ Հեչ կարևոր չէ, եկեղեցի մտնելու համար դե Ուրեմն հարգելի, դուք չեք կարող փակեք մեր ճանապարհը։ Ես քո ճանապարհը չեմ փակում։ Ոստիկանություն, ապահովում ենք մեր Ուրեմն չեք մտնել, որոշում եք, որ ստեղ ժողովրդով կանգնեցիք։ Հակոբյան, Այսինքն քաղաքից եկե հասել եք տանի, մեծ կապ։ Մեծ կապ։ Ալին կամ աշտարակի գոյություն չունի, մի րոպե, հա, իսկ չի ժողովուրդ։ Դրա համար ոստիկանությունը ստեղ է, որ քաղաքի խափանին նման միջադեպերը։ Դրա համար Այսինքն ոստիկանությունը հիմա այսօր լսեք, Հայաստանի Առաքելական Սուրբ Եկեղեցու սեփականությունն է։ Եկեղեցու քահանան ուզում է մտի ծես կատարի, խոչընդոտում է, դուք էլ եկեք անելիք ինչ։ Առաջին անգամ է, որ ժամանցից ծես են։ Մենք հասարակական կարգ ենք եկել պահպանում։ Իսկ դու առաջին անգամ չէ եկել եք սենց առավոտյան սենց խանգարում եք ծես։ Առաջին անգամ որոշել, որ մենք ծես անենք, եկել։ Դուք չեք էլ որոշում ծես։ Դե անունը կասեք։ Մենք կարևոր է իմ Կարևոր է, ես իմ անունը Ոստիկան, Դերն է, բոլորիս, դե դրա համար բերեք, Ես ձեզ խոսք եմ տալիս, նայ, բոլորը պատասխանում են։ Ինձանից լսեք։ Պարոն Հակոբյան, այս ամեն ինչը, այս ամեն ինչը անցնելու է։ Հավատացեք, բայց այս ձեր արածը, ձեր անգործությունը եւ Աստծո առաջ, եւ մարդկանց օրենքի առաջ մնալու է։ Այդ ասում ասում։ Մենք ստեղ ենք, որպեսզի հասարակական կարգ պահպանվի, Ապա վեր քահանան մտի եկեղեցի։ Խախտումներ ցույց Խախտում ասա, երեք քահանան չթողնի եկեղեցի, խախտում ասա։ Դե ապահովեք տմտնի։ Ես պահանջում եմ ապահովեք քաղաքացի որպես եւ մայրաթոռի ներկայացուցիչ պահանջում եմ ապահովեք տմտնի։ Կապահովեն, դու գնացես ես, մենք կապահովենք։ Ես ձեզ չեմ, դուք եք Եղբայր, հələ ապահովեք պարոն Հակոբյան, Երբ որ առաջ ոնց դու քահանային չթողեցիք մտնի եկեղեցին, նույն ձևը Ուրեմն ես իմ արածի համար պատասխան կտամ, դուք չեք։ մենք էլ մեր արածի համար։ Պարոն Հակոբյան, ապահովեք մտնի եկեղեցի։ Մենք հեսա կհասկանանք ինչ ինչ Չէ, ինչ հենց հիմա հասկանալի բան է, Հենց հիմա հասկանալի բան չի։ Պարզ է, Հասկանալի բան չի։ հասկանալի Այդ որտեղ է գրված, որ դուք կարաք խոչընդոտեք, որ քահանան չմտնի, իսկ հիմա մի խառնեք։ քո արածի պատասխան Ես կտամ պատասխան։ չես կարող։ Իրանք ով։ Իրանք ով։ Իրանք ով են անում։ Հարգելի, քահանան տեր Հայկն է։ Հարգելի, քահանան տեր Հայկն է։ Հասկացա։ Ուրեմն լսեք, քահանա չի, քահանա տեր Հայկն է։ Մի րոպե, դա դուք քահանա է թե քահանա չի։ Դուք եք որոշում, դուք եք որոշում։ Ես Չէ, դու ես որոշում։ Ես չեմ որոշում։ Ուրեմն եթե ինքը քահանա չի, դա չգիտեմ իրավական կարգավիճակով է որոշում։ Ուրեմն լսեք, ես ձեզ ներկայացուցի լիազորագիրը, ներկայացուցի դիմումը։ Հասկացա, դուք ներկայացրեցիք եւ դիմումը եւ լիազորագիրը։ Դուք Դե ապահովեք- առավոտյան եկել եք, որպեսզի նա այստեղ ծես չանի, չէ՞։ Չէ, ոչ։ Բայց Ծես, լսեք, հարգելի, քահանան տեր Հայկն է, ինքն է ծես անում։ Հասկացա, միամիտ տեսակ առավոտյան իրար եկավ բոլորով Հարգելի, ուրեմն լսեք, մենք եկել ենք, որ տեր Հայկը, ուրեմն լսի, որովհետև տեր Հայկն է ծես անում։ Մի խառնվեք, մի խանգարեք, մի զուտարնվի։ Պարոն Զոհրաբյան, Հələ ես ձեր հետ դուքով եմ խոսում, լսիով չեմ խոսում, խնդրում եմ դուք Հələ մի րոպե, ժողովուրդ, մի քիչ հետ գնացեք, հա։ Ասեք, տեսակ հիմա լավ է ասեցիք լսի։ Խնդրում եմ մի որ Լավ, լսեք, լավ, լսեք։ Հիմա դուք առավոտյան, սենց միամիտ 30 հոգով հավաքվում Հատ կներկա, հատ կներկա, ձեր անունը։ Գնդապետ Պետրոսյան։ Դու պաշտոն եք ասել։ Այո, ոստիկանության գվարդիայի հասարակական կարգի ապահովման եւ հասարակական հանդարտության ապահովման վարչության պետ։ Ուրեմն պատահաբար 30-ով հայտնվեցիք, հավաքվեցիք, կներեք, ու իմացաք, որ այստեղ ծես ա լինելու, եկաք, որպեսզի ծես անեք նույն ժամին։ Հարգելի, լսեք։ Եկա որ ծեսը խանգարե։ Չէ, դու խանգարում ես։ Ուրեմն տեր Հայկն է, տեր Հայկն է այստեղի քահանան։ Տեր Հայկը երեք ուրեմն լսեք, տեր Հայկն է երեք։ Հələ Թողեք խոսենք։ բոլորը հետ գնացեք, հա։ Ինչ հետ գնացեք։ Ժողովուրդ հետ գնացեք։ Երևանից եկել ինչու ես ասում։ Մի րոպե, Հիմա ասենք դուք որ Երևանը գալիս եք Թալիշ։ Լսի, Դու քո կյանքում երբևէ ծեսի մասնակցել ես, Խաղաղությամբ հետ գնացեք։ Հանգիստ հետ գնացեք։ Մեր նպատակը ես տենում եք հիմա Ուրեմն այս լսեք, հատվածում ուրեմն լսեք, դուք հիմա ասել չեք անում, ոստիկանությունը հիմա։ Ուրեմն հենց հիմա համագործակցելով այն իրավախախտների հետ, որոնք խախտում են իրանք։ Դուք իրանց հետ հանցակից եք, իսկական բան։ Մյուս քահանաները Հանգիստ հետ գնացեք, ընդհանրման մի տարեք, всё, հանգիստ։ Հանգիստ հետ գնացեք, մենք մեր ծեսը կանենք, դուք ձերը, Աստված որոշի որ անում։ Հանգիստ հետ գնացեք։ Հիմա բախման չի։ Ուրեմն լսեք, դուք ձեր գործառույթները չեք Հետ գնացեք, ժողովուրդ։ Դուք ձեր գործառույթները չեք կատարում։ Ու սա ամոթած է, Մի ասում։ րոպե, իմ Ամոթած գործառույթը է, առաջինը, ոստիկաններն առաջինը նայ։ Մեր խնդիրը նայ, որպեսզի Դուք եք որոշել։ Բայց դուք էլ չեք որոշել։ Ուրեմն լսեք, հետո ես կարողանում եմ այստեղ որոշեմ, որտեղ լիազորված եմ։ Ձեռքը ո՞նց է Ինչ-ն եք լիազորված։ Լիազորված Ո՞վ է եմ։ լիազորված։ Ձեր փաստաթղթերը ցույց տալի, ձեր լիազորված։ Մեզ Դրանը կասեք, Արմենը։ Արմեն։ Արմեն, անունը։ Ժողովուրդ, հանգիստ հետ գնացեք։ Գրիգորյան Արմենը։ Որտեղ եք աշխատում, Արմեն։ Դուք որտեղ եք աշխատում։ Ես փաստաբան եմ, դուք որտեղ եք աշխատում։ Ես էլ Գրիգորյան Արմենը եկել եմ ծեսի, եկել եք Դուք ծեսի։ համակարգի աշխատող եք, դուք էլ եք ոստիկանություն։ Բայց ձեր Հանգիստ հետ Հիմա Արմեն մի տարեք, էլի։ Կարևոր չի։ Գնա ուրիշ տեղի։ Հիմա որ դուք ասում եք, դուք եկել եք, հանգիստ, հանգիստ։ Դուք հիմա բոլորը Հիմա որ դուք ասում եք, որ մենք Դուք բոլորը խոչընդոտում եք։ Եթե այստեղ ծես արդեն ընթանում է, այսինքն պետք է ընթանա, դուք եկաք, եթե ճիշտ է։ Հիմա իրանք այդպես Որ մենք շուտ Հարգելի, լսեք, եկեղեցու ծեսերը որոշում է եկեղեցին։ Ուրեմն լսեք, Ո՞վ է որոշում։ Մենք ասենք ով է որոշում։ Եկեղեցին է որոշում։ Եկեղեցին ով է։ Շենքն է որոշում, ով կոնկրետ ով է որոշում։ Կտրիչ Ներսիսյանն է որոշում, հա։ Լսեք, ուրեմն ինչ ասում Կտրիչ Ներսիսյանն է որոշում։ Ով է եկեղեցու ծեսը, ով է որոշում։ Վեհափառը կտրիչ չի, վեհափառը, վեհափառ հայրապետ։ Չի որոշում, չի կարող որոշել։ Կտրիչ Ներսիսյանը չի կարող որոշի, ինքը որոշելու իրավունք էլ չունի։ Պարոն Զուրաբյան, հիմա դուք եք բերել եք Գնացեք մի խանգարեք, դե Թադենը այստեղ ծեսանում, Այսինքն սենց բերել եք իհարկե բերել եք, ասեմ որ հետ գնա, ինչ է խանգարում։ Այս պահին եկեղեցու տարածքում եք գտնվում։ Ասում Դուք եմ եկել եք եկեղեցու տարածքում, եկեղեցու ներկայացուցիչ Մենք թույլատրում մտնեն եկեղեցի։ Մենք Ո՞նց հասարակական կարգ ենք պահպանում։ Մենք բացատրեցի, որ հասարակական կարգ Եկեղեցու Այն ներկայացուցիչ նման միջադեպեր, որպեսզի հանկարծ բախումը չվերացվի, դրա համար ոստիկանությունը ստեղ է։ Թե ծիսակատարություն կատարեք, ով է կատարում, ով չի կատարում, դա ոստիկանության խնդիրը չի։ Ոստիկանությունը չի միջամտում, թե ով կատարի ծիսակատարություն կամ ժողովուրդը ուզի ծիսակատարություն կատարի։ Մենք ասում ենք, եկեղեցու ներկայացուցիչ ստեղ կանգնած Մենք էլ ենք եկեղեցու ներկայացուցիչ։ Ժողովուրդն է, այս հավատավոր ժողովուրդը եկեղեցու Այսինքն եթե Ով է վարչական խորհրդի ղեկավարը, ով է։ Ես եմ ճանապարհական թեմի վարչական խորհրդի պատասխանատուն։ Եթե հիմա խնդիր էլ լինի, Բայց ձեզ առաջ Այդ ասում է, «Էй, այ, մի տարեք սադրանքի, մի տարեք լարման»։ Քո հավատավոր ժողովուրդ։ Ասում մի սադրեք, թողեք խաղաղությամբ գնանք։ Վարչական խորհուրդ կա, մի րոպե Արագածոտնի թեմը կա, ունի վարչական խորհուրդ։ Պաշտոնակատարը թեմի